Սննդկանի եւ նորածնի մահվան մի շարք դեպքեր գրանցվել են հենց այս բժշկական կենտրոնում։ Վերջին արձանագրված դեպքը եւս ունեցավ ողբերգական ավարտ։ Արցախում երկու երեխա լույս աշխարհ բերած 33-ամյա ծննդկան Կարինե Մուսայելյանն ու իր նորածինը մահացել են Շենգավիթ բժշկական կենտրոնում։ Նոյեմբերի 21-ին կինն այցելել է բժշկական կենտրոն ծննդաբերական ցավեր ունենալով։ Հետագայում պարզվել է, որ պտուղը մահացած է ծնվել։ Ամուսնու խոսքով այդ լուրին հաջորդել է էլ ավելի ողբերգական տեղեկություն։ Բժիշկները հայտնել են, որ Կարինե Մուսայելյանի վիճակը կտրուկ վատացել է եւ անհապաղ անհրաժեշտ է վիրահատական միջամտություն կատարել։ Վիրահատությունից հետո ամուսնուն հայտնել են, որ կինը եւս մահացել է։ Կարինե Մուսայելյանի եւ նրա երեխայի մահվան մեջ նրա ամուսին Արայիկ Ջուլհակյանը մեղադրում է բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ Կարինե Հովանիսյանին։ Սույն միջադեպի հետ կապված մի շարք հարցեր փորձել ենք ստանալ բազմակողմանի ուսումնասիրելով այս պահին մեր ձեռքի տակ եղած ողջ տեղեկատվությունը։ Հարց առաջին. Ծննդկան Կարինե Մուսայելյանը 9 ամիս շարունակ գտնվել է մանկաբարձ գինեկոլոգ Կարինե Հովանիսյանի հսկողության ներքո։ Այդ ընթացքում պտղի կամ մորմոտ որևէ խնդիր արձանագրվել է, թե ոչ։ Նախնական ընթացքում ընդհանրապես պտղի վերաբերյալ ոչ մի խնդիր չի արձանագրվել։ Համեմատ դոկումենտը նորմալ, ասել են երեխան նորմալ է, նորմալ քաշով է, ամեն ինչ նորմալ է իր մոտ։ Առողջական խնդիրներ ողջ հղիության ընթացքում Կարինե Մուսայելյանի մոտ չեն արձանագրվել։ Հղիությունն ընթացել է հարթ առանց բարդությունների։ Հարց երկրորդ. Որ ժամին է Կարինե Մուսայելյանը դեպքի օրը ընդունվել բժշկական կենտրոն եւ ինչ վիճակում։ 2022 թվականի նոյեմբերի 21-ին ժամը 06:45-ին ծննդկան 33-ամյա ԿՄ-ն հղիության 39-ից 40 շաբաթական ժամկետում ընդունվել է Շենգավիթ բժշկական կենտրոն։ Հերթապահ բուժանձնակազմը ընդունել է ծննդկանին իրականացրել չափորոշիչներով նախատեսված բոլոր անհրաժեշտ կլինիկո-լաբորատոր հետազոտությունները։ Բժշկուհին հիվանդանոցում եղել է ժամը 8:20 րոպեին։ Բժշկուհու կլինիկա գալուց 1:40 րոպե հետո սկսվել է ծննդկանի ճիքերի փուլը։ Երեխան ծնվել է սրտի կանգով, կեսարյան հատման ցուցում չի եղել։ Ինքին է խոսել այն մեջ ժամը 8-ին։ Ես վերջնական կանսուլտացիա եմ ժամը 8-ին, ես չէի զանգահարում նրա, այդպես գիտակցելով որ ծանրաբերությունն է, չզանգարեմ, խանգարեմ։ Դեպքի օրը առավոտյան 6:20-ի սահմաններում ապեն ծնվել ենք, հասել ենք բժշկական, իհան ընդունել են, հերթապահ բժշկի իր գործողությունները կատարել է, ու տեղափոխել են ծնարան, ինքնաբավ տեղափոխում են ծնարան, միջազգային բժշկի ժամանակ։ Ժամանակը բժշկի ես չեմ տեսել, ես այդ բժիշկը եկել կամ եկել ընդհանրապես թե չէ, ես մենակ տեսել եմ ժամը 12-ի սահմաններում, երբ որ կանչեցին ինձ վերև, այնց հայտնել, որ երեխան մահացել է, մենք արդեն գիտենք, միջև է հեռախոս զանգով հրացել, հարցեցի ոնց է եղել էլի, ոնց կարելի երեխան մահացածի ասել, դինա ամիսը դուք ստուգում եք անում, ասում եք ամեն ինչ նորմալ է, ասում եք դեպք է լինում, որ երեխան ծնվում է նոր մահանում, ասում եմ դա բանա, կյանքին տանհամատեղելի արատա, որը որ հզության տեսքում հնարավոր չի իմանալ։ Հարց երրորդ. Եթե ծննդկանի մոտ խնդիր է հայտնաբերվել, երբ եւ որ պահին, ինչպիսի գործողություններ են կատարվել եւ արդյոք այդ գործողությունները եղել են ճիշտ ժամանակին։ Ծննդաբերության երրորդ շրջանն ընթացել է առանց բարդությունների, սակայն 20 րոպե անց ծննդկանի մոտ սկսվել է վաղ հետծննդաբերական հիպոտոնիկ արնահոսություն։ Կատարվել են չափորոշիչներով նախատեսված դեղորայքային, կորտիկային, ձեռքային բոլոր անհրաժեշտ գործողությունները, սակայն անարդյունավետ։ Այդ պահին մտածում էինք մենք պտուղի մասին, հետո հասկացանք, որ չեք կնոջը վիճակին դառնալ, ապրեք քեզ մտածել ծնողի մասին, կնոջս մասին։ Բայց երեկոս են կորցրել, եթե արդեն չեմ հասկանում, ասենք իմ մեջ բավարշե ոչ մի դիպի չի տեղավորվում, էլի։ Ոնց կարա մարդ իրավոտով գա մտնի հիվանդանոց ու ուտելի դուրս չգա։ Հարց 4. Իրահատական ինչ միջամտություն է կատարվել եւ արդյոք բժշկական կենտրոնն ունեցել է արյան պաշարի խնդիր։ Անարդյունավետ միջոցառումներից հետո, երբ արյան կորուստը մոտեցել է թույլատրելի սահմանին, որոշում է կայացվել ծննդկանին շտապ տեղափոխել վիրահատարան։ Հաշվի առնելով կնոջ տարիքը, սկզբում կապվել են զստային զարկերակները, արգանդը պահպանելու հույսով, սակայն շարունակվող արյունահոսության պատճառով վիրահատությունն ավարտվել է արգանդի եւ հավելումների հեռացումով։ Կնոջ կյանքը փրկելու նպատակով բժշկական կենտրոնն օգտագործել է արկա արյան փոխարինչների պաշարը եւ անհրաժեշտություն է եղել լրացուցիչ արյան քանակ
ապահովել։ Վիրահատության ընթացքում շարունակվել են կյանքի կենսական ցուցանիշների ապահովման բոլոր անհրաժեշտ միջոցառումները։ Իրականացվել են ներվիրահատական արյան բաղադրիչների փոխներարկում։ Վիրահատության ժամանակ արձանագրվել է սրտի կանգ, որը արագ վերականգնվել է սիրտթոքային վերակենդանացման միջոցառումների արդյունքում սիրտանոթային բժիշկների կողմից։ Այնուհետև կինը տեղափոխվել է ինտենսիվ թերապիայի բաժանմունք, որտեղ շուրջ 6 ժամ իրականացվել է ինտենսիվ բուժում, որի ընթացքում արձանագրվել է ևս 3 անգամ սրտի կանգ։ Իրականացված անհրաժեշտ սիրտթոքային վերակենդանացման միջոցառումների արդյունքում սրտի աշխատանքը կրկին վերականգնվել է։ Վերջին անգամ սրտի կանգ է արձանագրվել ժամը 18:35-ի ժամանակահատվածում։ Իրականացված վերակենդանացման միջոցառումների արդյունքում սրտի աշխատանքը վերականգնել չի հաջողվել։ Ժամը 19:45-ին գրանցվել է կնոջ կենսաբանական մահը։ Կնոջ մոտ այն ահասցուն է առաջացել, որը դադարեցնելու համար տեղափոխել են բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունք, այնուհետև բժշկաշատողները հայտնել են, որ այնաբնական կենտրոնից պետք է արյուն բերվի, իրենք բերել են նշված արյունը, սակայն հետո պարզել է, որ բժշկաշատակիցները նաև մինչև արյուն բերել են, իրենք արյուն են տվել Կարինե Մուսայելյանին, որից հետո ժամը 20-ի սահմաններում բժշկաշատողներից տեղեկացել են, որ Կարինե Մուսայելյանի մոտ արձանագրվել է 3 անգամ սրտի կանգ, որը վերականգնվել է, սակայն 4-րդ անգամ արդեն սրտի կանգից հետո հնարավոր չի եղել ջանքը փրկել։ Գլխավոր բժիշկելի կանչելայր ամոթ ասել է, արնասին ամոթը չեն կարողանում դադարեցնենք, եթե հարկը լինի արգանդենք հեռացնել, որպեսզի կարողանանք դադարեցնենք։ Եթե լացի անհարկ կամեն ինչ ինչ որ հնարավոր է, որ այդ կնոջը ջանքը փրկվի, նույն դրանց մեջ կանչել են, ասել են արգանդենք հեռացել, հիմա արնասին դադարեցած է, բայց իրենց վիճակը ծայրահեղ ծանրացին իրա չափը։ Հարց 5-րդ. Որն է եղել ծննդկանի եւ երեխայի մահվան պատճառը։ Մահվան պատճառը հայտնի կլինի դատաբժշկական փորձաքննության արդյունքում։ Միջոցը բժշկական կենտրոնը կոնկրետ մեզ ընդհանրապես ոչ մի վատատրություն, ոչ մի բան չի տվել այդ դեպքի առիթով։ Մի հատ պաշտոնական հայտարարություն է գցել, մեկ էլ երկու անգամ ուրիշ հայտարարություններ են գցել, մի երեք հատ հայտարարություն ունի գցել, բայց պաշտոնական իր էջով, որ մտեք արտածել են։ Հələ այդ օրը մենք իրականում մենք պատասխան կարա տակ երեխայի պահողին, չգիտենք հələ որ կնոջը սպառնել ապենց լինելու, գլխավոր բժիշկը մեզ ասել է, անպայման կազմակերպեմ այդ հանդիպումը, որ բոլոր բժիշկները ներկա լինեն, ով եղել է ստանարանում։ Նախաքննության ընթացքում կատարվել են անհրաժեշտ քննչական և դատավարական գործողություններ, նշանակվել է Կարինե Մուսայելյանի և նորացին երեխայի դիակների դատաբժշկական փորձաքննություններ, դատարանի որոշմամբ արգրավվել է Շենգայ բժշկական կենտրոնում գտնվող և Կարինե Մուսայելյանին ցուցաբերված բժշկական փաստաթղթերի պատճենը, այսինքն հիվանդության պատմագիրը, և ներկայացվել է դատաբժշկին, որը ստանալուց հետո նշանակել ենք հանձնաժողովային բժշկական փորձաքննություն, և նշված փորձաքննությունների եզրակացությունները ստանալուց հետո նոր իրավական գնահատական կտրվի բուժաշխատակիցների կողմից իրենց մասնագիտական պարտականությունները կատարելու կամ չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու հարցին, և ըստ դրա կայացվի համապատասխան որոշում։ Ամեն ինչ էլ անել են նրա, եթե մեղավոր գոյություն ունես գործում, անպայման պետք է պատժվի։ Հաշվի առնելով դուժող կողմի ծանր հոգեբանական վիճակը, ինչպես նաև նախաքննության ընթացքում նշանակված փորձաքննությունները, որոնց պատասխաններն էականորեն կարող են փոխել քննության ողջ ընթացքը, ուստի այս դեպքի հետ կապված բոլոր մեղադրանքները կունենան իրենց պատասխանները միայն քննության որոշակի փուլում, ինչին կլինենք հետևողական և կլուսաբանենք հետագա թողարկումներում։